Հուլիսի Լուիսինի դիշեր ժամը 16:45-ին քանաքեր Զեյթուն այնուհետև Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոններից ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում հաղորդումներ ստացվեցին։ Հrazenային վիրավորումով նախ քանաքեր Զեյթուն, որտեղից էլ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոններ տեղափոխվել Զաքարիա քանաքեր ցու փողոցում բնակվող մի պատանի։ Բաժնից հիվանդանոցներ ողնաց օպերատիվ խմբերը նախորդեցին, որ 16-ամյա տղան վնասվածք է ստացել է քանաքերի գերեզմանների մոտ։ Նա իրավապահներին հայտնեց, որ ըն վնասվածք պատճառողին քանաքեր զեյթունի քրիական հետախույզները համագործակցելով երևան քահագի վարչության գործընկերների հետ բարձրցին կրակոցն արྩակած անձի ինքնությունը խոսքը մայրաքաղաքի լեպսյոսի փողոցում բնակվող 29-ամյա երիտասարդի մասին է նրա այդ տարված բացատրական աշխատանքը արդյունք տվեց կասկածվողը ոչ միայն եկավ քանաքեր զեյթունի բաժին այլև ներկայացրեց կարճեցված փողով ապորինի հրացանը նա հայտնեց նաև որ պատահաբար է կրակել տեղեկությունն իրական է թե ոչը բարձվի քննությամբ հrazene փաթ կարկվել է փորձակ քննություն, հանգամանքները բարձվում են։ Ծանոթում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով